Կողջունենք Սերժի մայրիկին, ով մասնագիտությամբ բժշկուհի է և սիրով համաձայնվեց ձեզ հետ այսօր սպարապմունք այսպես, սիրուն հանդիպում ունենա և այսօրվա մեր թեման առաջի բուժօգնություն և առաջին բուժօգնության արգխիկ։ Սա շատ կարևոր թեմա է, բոլորին հետաքրքրող կարծում եմ, և պետք է գոնե մենք իմանանք ինչպես օգնել մեր ընկերոջը, եթե վնասվել է, ինչպես օգնենք մեր կողքինը։ Շնորհակալություն հայտնենք ընկեր Լուսինեին։ Ընկեր Լուսինեին շնորհակալություն, որ այս հետաքրքիր հանդիպումը կազմակերպել է մեզ համար։ Մենք կխոսենք այսօր, ինչպես ընկեր Լուսինեն ասեց, առաջի բուժօգնության մասին, հիգիենայի մասին, երեխաների հիգիենայի մասին, առողջ ապրելակերպի մասին, փորձենք մի փոքր կարճ անցնենք բոլոր թեմաներով։ Նաև մեզ հետապնդող այս կորոնա վիրուսի մասին, որը շուրջ 2 տարի է մեզ հետ է։ Ուրեմն ինչ է հիգիենան ընդհանրապես։ Հիգիենա ասելով մենք միայն չենք հասկանում մաքրություն։ Հիգիենան լինում է նաև սննդի հիգիենա, լինում է իրերի հիգիենա։ Հիգիենան մի լայն մշակույթ է, արվեստ է, մենք պետք է տիրապետենք, բայց իհարկե առաջինը սկսենք մաքրության հիգիենայի մասին։ Ինչ է պետք մեզ հիգիենան պահելու համար։ Ինչու ենք մենք հիգիենան պահում, մաքրությունը։ Ոչ միայն որպեսզի մաքուր լինի, գեղեցիկ լինի, մենք հաճույք զգանք դիմացինի հետ շփվելու, այլ նաև մենք այդպիսով կանխում ենք շատ հիվանդություններ, որովհետև հիվանդություններ կան, որոնք փոխանցվում են կեղտի միջոցով, կեղտոտ ձեռքերի միջոցով, կեղտոտ իրերի միջոցով։ Դրա համար հիգիենան նաև առողջության համար է, ոչ միայն գեղեցիկ լինելու համար։ Շրջապատում են բակտերիաներ, մանրեներ, վիրուսներ, փոքրիկ արարածներ են, բջջից էլ փոքր, այնքան փոքր են, որ մենք նույնիսկ մանրադիտակով կարող ենք չտեսնել նրանց։ Գոյություն ունեն էլեկտրական մանրադիտակներ, այնքան փոքր են այդ վիրուսները և բակտերիաները, և նրանք ամենուր են, այս օդի մեջ կարող են լինել, այստեղ որ նստած ենք, հողում, ջրում, ամենուր են դրանք։ Դրա համար մենք պետք է մաքուր լինենք, որպեսզի դրանց միջոցով չհիվանդանանք, որովհետև կան հիվանդություններ, որոնք շատ դժվար են բուժվում։ Դրանք այդ վարակիչ հիվանդություններն են, որոնք փոխանցվում են տարբեր կենդանիներից, մարդուց մարդուն։ Ոնց որ օրինակ այս կորոնա վիրուսի ժամանակ մարդը կարող է մարդուն փոխանցել, նույնիսկ կենդանուց մենք կարող ենք վարակվել։ Ուրեմն առաջին հերթին մենք գիտենք, ձեռքերի մաքրությունն է։ Ձեռքերը պետք է լվանալ հաճախակի, շատ հաճախակի, հատկապես դրսից ներս մտնելուց, առավոտյան արթնանալիս, հաց ուտելուց առաջ, զուգարանից օգտվելուց հետո, ինչ-որ հիվանդ մարդու հետ շփվելուց հետո, ինչ-որ այլ հաստատություն, ինչ-որ բժշկական հիմնարկ եք մտնել, ձեր դպրոցն եք մտնել, անընդհատ պետք է ձեռքերը լվանալ։ Բայց ինչպես լվանալ։ Սկզբից թռչում ենք ձեռքերը, օճառը վերցնելուց հետո 2-3 րոպե երեխան է, պետք է մեր ձեռքերը լվանա։ Մատները առանձին ենք մենք լվանում, մատների արանքն ենք լվանում, փորձում ենք եղունգների տակը, չի կարելի ուղղակի մեկ պահ օճառոտել, մեկ պահ թռչել ու վերջ։ Շատ մանրամասն ենք լվանում, հիշում ենք իմ ասած մանրեները, բակտերիաները շատ են սիրում այսպես նեղ տեղեր մտնել ու դուրս չգալ։ Դրա համար մենք լավ պետք է լվանանք, որպեսզի ազատվենք դրանից։ Կեղտոտ ձեռքով չի կարելի կպնել դեմքին, աչքին, բերանին, որովհետև այդպես մենք կտանենք վարակը ներս։ Այնուհետև մարմնի հիգիենան է գալիս, մենք պետք է հաճախ շաբաթական, գրեթե ամեն օր կարելի է լողանալ, այս սեզոնին նույնիսկ օրը 2 անգամ երեխաներ։ Մազերը աղջիկները պետք է շաբաթը 2 անգամ լվանան, շատ օգտագործեն մազակալներ, որպեսզի թափված չլինի։
Մեր իրերն էլ պետք է մեր գրիչներ, մեր պայուսակներ մաքուր պահենք, որովհետև եթե մենք անընդհատ ձեռքերը լվանք, բայց մեր իրերը կեղտոտ լինեն, դա կնշանակի, որ նորից անընդհատ մենք վարակ ենք վերցնում։ Հաջորդը սննդի երեխաներ, սնունդը ուտելուց առաջ, եթե միրգ է, բանջարեղեն է, պետք է լավ լվանալ նոր ուտել։ Վիրուսը բակտերիայից էլ ավելի փոքր է, 100 անգամ ավելի փոքր է, ոչ ոք իր աչքով չի տեսնում այս վիրուսին, նույնը մեր այս կորոնավիրուսը, որը օդին հիվանդ մարդը նույնիսկ առանց հազալու, առանց փռշտալու, այսպես խոսելու ժամանակ կարող եք իր շնչած օդի միջով կաթիլներ են դրանք, գոլորշիներ են, հա, որ դուրս են գալի խոսելու։ Եվ այս վիրուսի հատիկները այդ կաթիլներով ընկնում են դիմացինի վրա, եթե շատ մոտ է կանգնած մեր ում հետ որ շփվում եք, պետք է 1.5, 2 այսքան, հա, մոտավորապես ինչքան է դա, այսքան հեռու կանգնենք, որպեսզի չվարակվենք։ Եթե մոտ ենք կանգնում, փորձում ենք այնպես խոսել, որպեսզի մեր բերանից ինչ-որ հոսք չլինի դեպի դիմացինը։ Եթե ուզում ենք հազար կամ փռշտալ, արմունկով երեխաներ, արմունկով, ոչ թե ձեռքերի մեջ ենք հազում կամ փռշտում, այլ արմունկով կամ անձեռոցիկով։ Ուրիշ ինչ գիտեք դուք օրինակ, ինչպես ենք մենք պաշտպանվում, ասա։ Դիմակով պաշտպանվում ենք, որ լվանում ենք ձեռքերը եւ ախտանվում ենք նյութերով, ախտանիչներով։ Հապրես, շատ ճիշտ է, ուրիշ ով ինչ գիտի, ասա։ Եկնում եք դուս պետք է դիմակ հագնեք, խանութ մետներուց։ Ես գիտեմ Մի հատ էլ դու ասա։ Դիմակով է։ Այո, դիմակ ենք կրում երեխաներ, մարդաշատ վայրերում, հա, հատկապես փակ եւ մարդաշատ վայրերում դիմակ ենք կրում։ Դիմակը իհարկե ես մի փոքր սխալ վերցրեցի, պետք է վերցնենք հնարավորինս այնպես, որ չկպչենք իր այս կտորի հատվածին։ Երկու ձեռքերով թելերից բռնում ենք, մոտեցնում ենք դեմքին, ձեռքերը աշխատում ենք դեմքին չկպցնել։ Գցում ենք ականջների հետև, փորձում ենք հնարավորինս չկպնելով այս միջան կտորին, սեղմել քթի հատվածը, որպեսզի այստեղից էլ չներխուժեն վիրուսները եւ չենք հանում մինչեւ դուրս չգանք փակ տարածություններից։ Հանելուց հետո նորից չկպնելով որևէ մակերեսի, թելից փորձում ենք բռնել, հանում ենք ու նետում ենք աղբարկղը։ Դրանից հետո անպայման մեր ձեռքերը նորից պետք է լվանանք ջրով, երկար օճառած ջրով։ Ես սպիրտային լուծույթով ախտահանենք։ Տեսնում եք, ամենտեղ պետք է այդ հիգիենան։ Ոչ միայն կորոնավիրուսի ժամանակ, այլ ամենուր է։ Էլ ինչ պաշտպանության ձև գիտենք մենք կորոնավիրուսից եւ ընդհանրապես, ասա։ Պետք է միշտ պատուհան ունենանք տունը, բայց որպեսզի տան օդափոխենք։ Այո, որովհետև գալիս են հյուրեր, մենք ինքներս գործից գալիս ենք, մեզ հետ բերում ենք վիրուսներ, բակտերիաներ, պատուհանը բացում ենք եւ օդափոխում ենք տարածքը։ Պետք է օդափոխենք, որտեղ եթե չօդափոխենք, մարդիկ կգան եւ կվարակվեն նորից։ Ասել դու փորձի։ Բանը, որ տուն են գնում, պետք է գելը առաջինը ձեռքերը լվանալ, հետո ալկոգելով, այո։ Մի հատ էլ դու ասա։ Պետք է խաղացնելուց միշտ դիմակ դնենք։ Այո, երեխաներ առողջ ծնվենք, առողջ ապրենք, որպեսզի ոչ միայն կորոնավիրուսով, այլ որևէ հիվանդություններով չհիվանդանան։ Ինչն է մտնում դրա մեջ։ Ինչ եք պատկերացնում առողջ ասելով երեխաներ։ Առաջինը դա մեր սնունդն է։ Պետք է առողջ ծնվենք։ Առողջ սնունդը ապահովում է մեր օրգանիզմի պաշտպանվելու դիմադրողականությունն է մեր բարձրացնում։ Մենք այսպիսի բաներ ենք բաժանում, տեսակների ենք բաժանում սնունդը, հա, շարժիչ սնունդ, ձեր լեզվով ասած, որ մեզ ուժ է տալիս, էներգիա է տալիս, դրանք բոլոր հացահատիկներն են, այ գրեչկաները, ձավարները, բրինձը, հատիկները, այսպիսի բաներ, որ պատրաստում են ճաշել, դպրոցում թե տանը, անպայման պիտի ուտեք։
Հաջորդը դա մեզ աճի սնունդն է, որը մեզ աճ է տալիս։ Դրանք մսերն են, անպայման պիտի մեր օրվա բաժնում լինի թեկուզ մի փոքրիկ կտոր միս, կատնամթեր, սրանք ձկնեղեն, կամնա, պետք է օրվա մեջ սա է լինի։ Հաջորդը դրանք փայլփլուն սնունդներն են, դրանք գունավոր բանջարեղեններն են, երեխաներ, անպայման մենք պետք է շատ միրգ ու բանջարեղեն, գույնզգույն բանջարեղեն, մրգեր, չխուսափենք, ոչ թե գնանք սոկ առնենք, այն խանութի սոկերը խմենք, այլ գունավոր բանջարեղեններ եւ մրգեր օգտագործենք։ Կան սնունդներ, որ կոչվում են ոչ սնունդներ, դրանք են չիպսերն են, ապրես, էլ ինչը կարող է լինել, ապրես, Կոլա։ այո, դրանք չեն կարի, դրանք արհեստական նյութերով են, Գազիրովկա չի կարի։ այո, դրանք վնասում են մեզ, այո, Ալկոհոլ։ այո, ալկոհոլ է չի կարելի, տեսեք ինչ ճիշտ, քաղցրը պետք է քիչ ուտել, կարելի է, բայց մի փոքրիկ Կարող եմ ես ասել, նաև պետք է մարզվենք։ Այ հենց դա էի ասում, ապրես հարցնում էի, հաջորդը շատ սպորտն է, մենք պետք է սպորտի հաճախենք, եթե սպորտի չեն գնում ոչինչ, դու կարող եք ուղղակի զբոսնել, պարել, զբոսնել, դրանք բոլորը ֆիզիկական կոփում են մեզ եւ վերջինն էլ ասենք անցնենք առաջ հեղուկներ, երեխաներ, ջուր, մաքուր ջուր, հա, մաքուր ջուրը մեր օրգանիզմի 75, մեր օրգանիզմի կեսից շատը ջրից է կազմված, երեխաներ։ Մենք դա չենք տեսնում, բայց այդպես է։ Ու ինչքան կարևոր է ջուրը։ Ջրից չենք խուսափում, ջուրը հատկապես այս շոգ եղանակին։ Այս ամեն ինչի մասին։ Հիմա անցնենք բուժօգնությանը։ Ինչի բուժօգնությունը սահմանվում է այսպես։ Դա այն օգնությունն է, որը ցուցաբերում է մինչև բժշկի գալը։ Տեսեք, կարող է ինչ-որ մի տեղ գնալ, չէ, մենք ճամփորդությունների ենք գնում, լողի ենք գնում, դպրոց ենք գալի, հո ամենուր բժիշկ չկա։ Առաջի բուժօգնությունը պետք է կարողանա ցուցաբերել ցանկացած մարդ։ Մինչև բժշկի հասնելը։ Եղավ։ Նախ իհարկե շատ ճիշտ կլինի այնպես անել, որ կարիքը չլինի, հա, զգուշությունը ինչքան կարևոր է։ Նախ պետք է այնպես անենք, որ չվնասենք ոչ ինքներս մեզ, ոչ դիմացինին։ Վնասվել կարող ենք, նույնիսկ ուտելուց կարող ենք վնասվել, կարող ենք անզգուշ ուտել ու խեղդվել, հա։ Կարող ենք անզգուշ խաղալ ու վնասել միմյանց։ Առաջին այնպես ենք անում, որպեսզի չվնասվենք, բայց պատահում են դեպքեր, երբ որ վնասվում են։ Գնաց է լինում, պետք է ականջը դնել իր սրտի կողմը, եթե սիրտը դեղում է, ուրեմն ինքը շնչում է, եւ պետք է ինչ-որ գդիկ բանով իրեն քթին անել, երբ ինքը կփրստա, ուրեմն նա կարտնացել է։ Ապրես, բավականին ճիշտ մտքեր ասեց մեր աղջիկը։ Առաջինը սկսենք, այ ոնց որ սկսեց ուշագնացությունից, երեխաներ։ Ընկել է այսպես։ Ինչ ենք անում առաջինը, օտենում ենք։ Անունը, օրինակ ես անունը չգիտեմ, չէ, կարող է դու գիտես, միանգամից անունն ես տալիս, հա, ձեռքից ես բռնում, ձեռքից, ու անունն ես տալիս, չեք բռնում նրան այսպես հապահարում, ուսերից քաշում, հանում, գրկում մոտ, հա, մոտենում ես, եթե անունը գիտես, ինչ է անունը։ Ավետ։ Ավետ, ասում ես ավետ, շատ թույլ, այսպես ուսն ենք բռնում, հա, երեխաներ չի կարելի թափահարել, տեղից քաշել, բարձրացնել, չէ՞ որ մեր արյունը պետք է այնպես անենք, որ հոսի դեպի գլուխ, դեպի սիրտ ու ուշքի գա մեր տղան։ Ոտքերն ենք բարձրացնում, երեխաներ, հա, ոտքերն ենք բարձրացնում։ Առաջի հերթին պետք է չվախենալ։ Եթե մենք հասկանում ենք, որ չենք կարող օգնել, մի վախեցեք, կանչեք օգնության, հա։ Դա կլինի ձայնով, բղավելով կկանչեք, ինչ որ մեծի, ուսուցչին, ծնողին, ինչ որ անցորդի, իհարկե լավագույն դեպքում կարող ենք հեռախոսով զանգել, ինչ ենք զանգում, 103 այո, 103 օգնություն կամ 911 երեխաներ, և կանչում ենք օգնության, որտև մենք չգիտենք ինչքանով է լուրջ իր վնասվածքը, երբ որ կանչեցինք, մենք հանգստացանք, որ մեզ օգնության կգա, մոտեցանք, փորձեցինք արթնացնել։
չի արթնանում, բացում, եթե մենք դրսում չենք, բացում ենք սենյակի բոլոր պատուհանները կամ գոռում ենք ինչ որ մեկը բացի, հա, որպեսզի օդ գա մեր տուժածին, կոչվում է տուժած մեր վնասվածը։ Փորձում ճակատից բռնում ենք նրան, երեխեք, տեսեք ուղղակի իմ ափը դրել եմ ճակատի ու փորձում ենք հետ գլուխը այսպես հետ զգուշությամբ ու բերանը բացում ենք։ Փորձում ենք մեր կզակը մեր քթից վեր լինի, այսպիսով երեխաներ, այստեղ մեր շնչական ուղիները բացվում են եւ օդ է գնում։ Այս դիրքում նրան օդ չէր գալիս, հա, փորձում ենք հետ պահել ճակատով հետ ենք պահում, կզակը բացում ենք, որպեսզի օդ գնա։ Հետո, որ տեսնում ենք արդեն շնչում է, թեքում ենք կողքի դիրքի։ Կապ չունի, որ կողքի, մի ոտքը ծալում ենք երեխաներ, այս ուսից ենք բռնում, փորձում ենք միաժամանակ, որպեսզի ողնաշարը չվնասենք, այսպես կողքի է մնում։ Սովորական դեպքերում երեխաներ, այ օրինակ լավ չենք սնվել, այսպես է եղել, կամ վախեցել ենք, այսպես է եղել, շատ արագ վերականգնվելու է, չեք վախենում, եղավ, ոչ ոք չի վախենում։ Տեսեք, գոյություն ունեն առաջի բուժ օգնության արկղիկներ, որը որտեղ պիտի լինի ձեր կարծիքով։ Գրեթե ամենուր, հա? Օրինակ մեքենայի մեջ պետք է լինի, դպրոցում է լինում, պետք է տայո տանը լինի, հա? Այո, ամեն այդպիսի հաստատություն, շենք, լինում են այսպիսի արկղիկներ։ Միգուցե մենք չգիտենք, որ կան, բայց հաստատ կան։ Եվ երբ որ տեսնում ենք տուժած, այսինքն վնասված մարդ, անպայման ասում ենք, բերեք արագ, եթե մենք տեղը չգիտենք, դիմում ենք օգնության, բերեք բուժ արկղիկը, առաջի բուժ օգնության արկղիկը։ Ինչ է պարունակում առաջի բուժ օգնության արկղիկը։ Եկեք բացենք եւ ծանոթանանք։ Արկղիկի մեջ լինում են այսպիսի, սրանք ինչ են երեխաներ։ Սանտավիկ, իսկ մեր հայերեն լեզվով կոչվում է սպեղանի։ Դեղ է, դեղապատով է, հա, նա դեղապատ ժապավեն է, ունի դեղի հատված, այո, կպցնելու ենք այդտեղ, այս փոքրիկ վերքերի ժամանակ, երբ որ կապելու, բինտով կապելու կարիք չկա, մեզ օգնության է հասնում այս փոքրիկ սպեղանին, սանտավիկը, հա, ինչպես դուք ասեցիք։ Նա ունի այսպիսի դեղին հատված, որը դեղով է, այսինքն հականեխի չէ, հակավարակը կանխարգելելու համար է։ Եվ մենք կպցնելուց այնպես պետք է անենք, որ մեր ձեռքերը չկպնեն այս դեղին հատվածին։ Պես պետք է անենք, որ սա միանգամից առաջինը հպվի վնասված հատվածին։ Տեսեք, ընկեր Լուսինեն վնասված հատված ունի։ Օգնություն է ցույց տալի իր ձեռքերը հնարավորինս մաքուր լինի, հա, որտեղ մեր ձեռքի միջոցով կարող ենք վերքին վարակ հաղորդել, ավելի վնասել վերքը։ Դրա համար, եթե հնարավոր է, եթե շատ շտապ չի, առաջինը լվանում ենք մեր ձեռքերը։ Եթե վնասվածքը փոքրիկ է երեխաներ, վնասվածքն էլ ենք լվանում։ Հոսող ջրի տակ, որպեսզի բոլոր կեղտերը, մանրեները նրա վրայից անցնեն, հետո նոր վիրակապենք։ Բայց եթե շատ ուժեղ արյունահոսող վերք է, արդեն լվանալու մասին մոռանում է։ Մյուս հաճախ հանդիպող վնասվածքը ո՞րն է երեխաների շրջանում։ Քթից արյունահոսելը։ Մի անզգույշ շարժում, իրար հարված, մի բանի դիպչում եք ու կարող է քթից արյուն գա։ Ենթադրենք ընկերոջ քթից արյուն է գալի։ Այ օրինակ ինչ կանեք երեխաներ։ Գլուխը վերև պահել։ Այ տեսնում եք երեխաներ, սա սխալ կարծիք է, գլուխը չի կարելի հետ տանել երեխաներ։ Ելի քթից արյուն է եկել, չէ երեխաներ։
շատ ընդունված է բոլորի մոտ, նույնիսկ մեծերի մոտ, հա, այսպես գլուխը հետ են տանում, չի կարելի երեխաներ, ինչու չի կարելի։ Որտեղ կարող է արյունը հետ գնալ եւ մեր Կարող է լցվել մեր շնչուղիները եւ մենք խեղդվենք հազանգ դրանից, հա։ Այդ տհաճ կստան։ Այո, դրա համար հակառակը առաջ են կախում, ճիշտ հակառակը, հա, առաջ ես կախում։ Լսեցիր, չէ՞, տեսար։ Ախելուց հետո նախ խնդրում ենք, ասում ենք Դանիել, քթով չշնչես, բերանով դու շնչի։ Եվ ասում ենք Դանիել չանհանգստանաս, հեսա անցնելու է, չվախենաս, դա սովորական արյուն է, դրանից չեն վախենում։ Կախում ենք առաջ, երկու մատով սխմում ենք ոսկրերին։ Քթի ամենավերևի մասը ոսկրեր կան, մի փոքր ոսկրի ներքևի մասը հնարավորինս, հա, ոսկրին ենք սխմում։ Նույնիսկ կարող ենք ասել Դանիելը ինքը իրեն սխմի, մենք ուրիշ օգնություն ցույց տանք, ասենք Դանիել, սխմի, ինչքան կարող ես ուժեղ սեղմիր։ Ու բերանով շնչի։ Այդ ժամանակ մենք փորձում ենք սառը թրջոց ենք լցնում։ Պետք է բայց դա ճակատին դնենք։ Մեկը ճակատին կարող ենք դնել սառը, կարող է կտոր չլինի թաց, բայց ինչ որ սառնարանից ենթադրենք ջրի շիշ լինի, հա։ Դնում ենք ճակատին, մյուսն էլ ծոծրակին։ Արյունը միանգամից չի կտրվի երեխաներ։ Մի քանի րոպե է պետք դրա համար։ Մենք համբերատար սպասում ենք։ Անընդհատ չենք ասում, տեսնեմ կտրվավ Դանիել, սպասում ենք մի քանի րոպե, մինչև 10 րոպե պետք է սպասենք սեղմած և անպայման կկտրվի, եթե չկտրվի, այդ 10 րոպեում մենք կարող ենք գտնել այո, աղա ջուր, բամբակը կամ բինտը, հա, որտեղ մեր արկղիկում լինում են, այսպես սպիրտային երեխաներ լուծույթներ են լինում, ձեռքերը հասցնում ենք արագ մաքրել, հա, որպեսզի վարակ չփոխանցենք մեր արյունահոսող տուժածին։ Այսպես կլոր ենք անում եւ դնում ենք քթի ներսն ենք դնում։ Շատ պետք չի հրել, եթե արյունահոսությունը չի դադարում, միանգամից կանչում ենք բժշկի։ Եղավ երեխաներ։ Ոտքերին, ձեռքերին ինչ-որ հետքեր կան, հա։ Այսինքն բոլորս է շատ հաճախակի վնասվում ենք, հա, որ արյուն է գալիս։ Տեսեք երեխաներ, եթե քիչ է արյունը, նորից եմ կրկնում, միայն սառը ջրի, հոսող ջրի տակ պահելով, որպեսզի մաքրենք եւ արյունը կանգնի։ Եվ ընդամենը սա կոչվում է ստերիլ անձեռոցիկներ, հա, հաջորդ պարագան, որը մեր արկղիկում լինում է պարտադիր, սա ստերիլ անձեռոցիկներ են։ Ինչ է նշանակում ստերիլ։ Այսինքն մաքրազերծված է, հա, հատուկ ջերմայինքը վառարանի մեջ մաքրել են, որպեսզի ոչ մի մանրե, ոչ մի վիրուս նրա վրա չլինի երեխաներ։ Բացում ենք մեր արկղիկից վերցնելով, բացում ենք ստերիլ անձեռոցիկը, նորից մեր ձեռքերը աշխատում ենք մինչև այդ շատ մաքուր լինի, ծայրից դիպչում ենք, հանում ենք դուրս ստերիլ անձեռոցիկը, դնում ենք վերքի վրա։ Առաջինը մեր ափով, ինչքան ուժ ունենք սեղմում ենք երեխաներ վերքի վրա։ Ու եթե Սերժը լաց է լինում, ասում ենք մի լացի, Սերժ չի կարելի, ցավին պետք է դիմանալ, բայց օգնությունը արագ ցուցաբերել, որպեսզի հետագայում բարդություններ չլինեն։ Արագ սեղմում ենք, եթե փոքր վերք է երեխաներ, հենց այսպես էլ կարող է կտրվել արյունը, բայց չենք շտապում, անընդհատ չենք բացում, նայում մեր վերքը։ Սեղմած մի քանի րոպե պահում ենք։ Աշխատում ենք չփչել, երեխաներ ընդունված է, հա, փչում են բոլորը, փչում են վերքի վրա, բայց չէ որ մենք փչելով, շնչելով վերքը նորից ինֆեկցիա ենք բերում վերքի մեջ, վարակում ենք։ Դրա համար աշխատում ենք հեռու շնչել վերքից եւ ստերիլ անձեռոցիկը չհեռացնել։ Բայց եթե տեսնում ենք արյունը չի կանգնում, վնասվածքը ավելի խորն է, արդեն մոռանում ենք լվանալու մասին։ Անմիջապես ուժեղ արյուն, եթե արյունը շատ ուժեղ է, նորից դնում ենք ստերիլ անձեռոցիկը, խնդրում ենք, որ հենց վնասվողը ինքը իր ձեռքով արագ պահի։ Արագ սեղմի, ասում ենք, սեղմի։ Ու մենք վերցնում ենք մեր բուժ արկղիկից լինում են, հա,
Եթե փոքր է վերքը, այն նախորդ վերքի պես վերք է, մենք կարող ենք բան անել։ Որևէ հականեխիչ լուծույթներ են դրանք, հա, կոչվում վարակը կանխող լուծույթով մաքրել, որպեսզի եւ արյունը շուտ է կանգնում եւ վարակ չի տարածվում, հա, դա կարող է լինել այսպիսի ջրածնի պերօքսիդ է կոչվում, կարող է լինել յոդ, երեխաներ, կարող է լինել յոդ, դա փոքր վերքերի ժամանակ, բայց մեծ վերքի ժամանակ չենք հասցնի, արյունը ենթադրենք ուժեղ է, ինչ ենք անում, եթե հասցրեցինք յոդը, խաներ փոքր էր, հասցնում ենք արյան կորցնելու շատ վտանգներ չկան, հասցնում ենք այս յոդով կամ ջրածնի պերօքսիդով մշակում ենք կամ լցնում ենք վրան, ավելի ճիշտ կլինի լցնել վրան, իրենից հեռու պահել եւ լցնել վրան, նոր դնել ստերիլ անձեռոցիկը, հա երեխաներ, պինդ պահում է Սերժը, սեղմում է, որ արյունը կանգնի հնարավորինս, մենք վերցնում ենք բինտը, հա, կոչվում է փաթույթ, հայերեն, բինտը, բացում ենք բինտը, բինտը սկսում ենք փաթաթել նեղ հատվածի ձեռքի, երեխաներ վերևից չսկսեք, միշտ ներքևից եք սկսում, որպեսզի չսահի բինտը, մի շրջանակ, մեկ ամբողջ շրջանակ ամուր ամրացնում ենք դաստակի մոտ, հա, մեկ կամ երկու, որ պինդ լինի, հա, ֆիքսենք, ու հետո դրանից հետո քիչ բարձրացնում ենք, քիչ բարձրացնում ենք, քիչ բարձրացնում ենք, այսպես, հա, կարող ենք մի քանի տակ, այսպես, հա, մի քանի տակ, ամուր, որպեսզի արյունը դադարի, ամուր, ու անընդհատ նայում ես դեմքին, հո չի գունատվել, հո լաց չի լինում, մկրատներ, որ միշտ լինում է մեր արկղիկում առաջի օգնության, կտրում ենք, երկու տարբերակ կա վերջում ամրացնելու, երեխաներ, մեկ այսպես մեջտեղից ենք բացում և փորձում ենք հանգույց անել, հա, երեխաներ, մյուսը ավելի բարդ է, ձեզ երևի հետաքրքիր չի լինի, այսպես, վերև, ես ասեցի վերև ենք պահում, որ արյուն քիչ գնա ու շուտ կանգնի, էդ էլ հիշեք երեխաներ, բացի սեղմելու ձեռքը կամ ոտքը վերև, ինչքան հնարավոր է վերև ենք պահում, բայց լինում են դեպքեր, նորից արյունը չի կտրվում, ինչ ենք անում, նորից ենք սեղմում, կարող ենք մի ամբողջ բինտ այսպես դնում ենք և մեկ ուրիշով նորից վրան ենք փաթաթում, երեխաներ, դա սեղմելու համար է, եղավ։